Ողջույն ընկերներ, շատ կուզենայի ասել, որ դիտում եք հաղորդում, որտեղ ես հանգիստ իմ համար հով մեքենայի մեջ նստած շրջում եմ Հայաստանով եւ բացահայտում եմ վայրեր չտեսնված, բայց ոչ, դուք դիտում եք Velo MP3 հաղորդումը, որտեղ ես ողջ ճանապարհը հեծանիվով ձեզ համար բացահայտելու եմ Հայաստանը։ Եվ այսօր մենք գնալու ենք Արմաղան։ Արմաղանը մի լեռ է, որը ունի հրաբխային խառնարան, որի մեջ լցված է ջուր, այսինքն լիճ Սարի գագաթին։ Եվ ըստ լեգենդի ասում են, որ շատ հաճախ փերիները իջնում են այդ Սարի գագաթին, որպեսզի ջուր խմեն այդ խառնարանից։ Եվ որպեսզի մարդիկ չտեսնեն, թե ինչպես են փերիները ջուր խմում, այդ ժամանակ գագաթը պատվում է ամպով։ Հուսամ այսօր իմ բախտը կբերի եւ ես կտեսնեմ փերիներին։ Արամ, դու գոնե հաջողակ լինելուց մի խոսա։ Իմ ճանաչած ամենահանաջողակ մարդն ես։ Չհասկացա, երբ եմ անհաջողակ եղել։ Նայեք, հեսա Բրազիլիան ինչա անում Գերմանիային։ Մարսելո ես քո հետ եմ։ Ամիուշ, դիուշ Մարսելո։ Սկսվավ խաղը, գնաց։ Բրազիլ! Բրազիլ! Օլե, օլե, օլե։ 2-0? Արա 7-1? Հալավ դե այդ ինչ ես օրինակ բերում, այն ժամանակ բոլորն է գիտեին, որ Բրազիլիան է կրելու։ Դա անհաջողության բան է։ Արամ, դու այնքան անհաջողակ ես, որ չինգաչունգով էլ ես կրվում։ Արի փորձենք։ Արի։ Գնաց։ Փորձենք։ Հատել։ Հա թուղթ ես անում։ Դու էլ քար ես անում։ Դե կոպեկ պայն նայ որ ասում եմ, որ ձեռը մտա։ Որ ձեռ։ Էս։ Բայց sense որ սկսեցինք օրը, մենք փերիներին կարող է չտեսնենք։ Կարող պետք է պարկովկի համար։ Եվ այսպես, մենք սկսում ենք մեր ճանապարհը Մոսկովյան փողոցից, պետք է գնանք, անցնենք Սևանը, Գավառը, Մարտունին, որից հետո նոր արդեն բարձրանանք Արմաղան։ Ստարտ։ Ստարտը տրված է, գնացինք։ Ես օրինակ շատ եմ սիրում Երևանի փողոցները, բայց ինձ համար մի քանի բան անհասկանալի է։ Օրինակ ինչի կա Պուշկինի փողոց, բայց չկա Վիլյամ Սարոյանի փողոց։ Ես իհարկե ոչ մի բան չունեմ Ալեքսանդր Պուշկինի դեմ, ինքը մեծն բանաստեղծ է, բայց ասենք Վիլյամ Սարոյանն էլ հայ մեծն բանաստեղծ է, համաշխարհային ճանաչումով։ Ինչի չկա իր փողոց, այդ նույնն է ոնց որ ասենք լինի Երևանում Գալիլեո Գալիլեի փողոց, Տորիչելիի փողոց, Իսահակ Նյուտոնի փողոց։ Արամ, բան ասեմ չզարմանաս, այդ փողոցները սաղ քանաքեռաբանում կա։ Արա, կարող է բոլորը քանաքեռավանցի են։ Եվ այսպես անցել են 31 կիլոմետր 700 մետր, բարձրությունը ծովի մակերևույթից 1819 մետր և սկսում ենք իջնել։ Իջնում ենք Չարենցավանի դիքը, 5%-անոց վայրեջ ու առավոտվա արդեն ժամը 10 անցա, ես մի քիչ այսօր ուշ եմ արթնացել, դրա համար արդեն ոնց որ ամենաշոկ կրակին գնենք Սևանի հատվածում, ես դրա համար այս թևիկներն եմ հագնել, որպեսզի չվառեմ, բայց Սևանի արևը նույնիսկ շորի տակից է թափանցում ու վառում։ Մի խոսքով գնացինք, այս վայրեջքը պետք է վայելել։ Մայիս։ Հա։ Ֆանտանը տեսա հիշեցի ջուրս վերջացել է, մի հատ ջուր տուր էլի։ Բռնի։ Դա սենց անհաջողակ եմ ես այսօր չեմ հասկանում, որ սաղ թարս եմ մոտես։ Էդ ինչ էր որ չբռնեցի։ Այսօր քորը չի։ Հա, լրիվ։ Անհաջողորակ համար։ Դե տուր, լավ, տուր։ Ապե ոչ իմ չեմ խմբում։ Ձեռի մեջ տուր։ Ձեռ։ Ոնց որ անալիզ ելն ես ինչ տակ, մի քիչ ավելի հով բան չկար։ Ակոմոդ լավ է ստացվում։ Լավ, դե գնացինք, ուշանում ենք։ Պետք է հասնենք Արմաղան։ Արմաղան։ Մենք հասանք Սևան։ Թեքվեցինք Սևանից դեպի աջ, որպեսզի գնանք դեպի Գավառ, այնուհետև անցնենք Գավառը, Մարտունի եւ վերջում հասնենք Արմաղան։ Տղեկ, ես առաջարկում եմ, քանի հասել ենք ստեղ, տեղը ձուկ են վաճառում, մի հատ ձուկ ուտենք, համ էլ սովածենք բոլորս ու հետո շարունակենք մեր ճանապարհը։
Բարև ձեզ։ Ուզում ենք ձուկ ուտենք։ Սոված ենք շատ։ Բայց մի հատ խնդիր կա։ Կանխիկ գումար չկա մոտս, քարտի վրա է։ Կամ եթե տերմինալ չունեք, ինչ որ ուրիշ տարբերակ, ինչ որ փոխանակություն էլի։ Հա, հնարավոր է։ Լավ, եղբայր ջան, ուրեմն 3 հատ մեզ ձուկ տուր էլի։ Հա։ Գնացինք ուտելու։ Արամ վերկաց գնանք։ Ուր գնանք։ Այսինքն, վերկաց քշի։ Ինչը քշեմ։ Հեծանի վտ։ Ասում եմ, ուր է հեծանիվը։ Այսինքն, տվեց իրանց, ասեցի փող չունեմ, ասեցի ինչ կարամ տամ ձկան փոխարեն, ասեց հեծանիվը տուր։ Արամ, ինչ չի հետաքրում, գնում ես հեծանի վտ հետ ես վերցնում։ Ոպե ինձ չեն տա։ Դու գնա վերցու։ Հեռախոսը տայիր։ Ես այստեղ մի քիչ մնացել է, այս իրանց տուր հետ հեծանիվս վերցու։ Կարիր այդ գնանք, ես վախենում եմ։ Արամ, մենակ գնա, դու ես տվել, դու էլ վերցրու։ Լավ։ 65 կիլոմետր ճանապարհի կեսն անցել ենք, մի հատ ուրախացնող լուր կա, այն որ հիմնականում դիքերը մինչև Սևանն են, Սևանից հետո շատ քիչ են դիքերը, այսինքն դրանք տենց չնչին են համեմատած են նրա հետ, ինչ որ մենք անցել ենք։ Ընկերներ, այժմ ես գտնվում եմ Սևանի ափին եւ անելու եմ մի բան, որը իմ մոտ կյանքում միշտ լավ է ստացվել, քարով նետել ջրի մակերևույթի վրա, որպեսզի մինիմում 5 անգամ կպնի ջրի մակերևույթին։ Գնաց։ Վերցնում ենք մաքսիմում տափակ քար, մաքսիմում տափակ կեսեր։ Գնաց։ Ես մեկը ուզուտ բացվում եմ։ Տեսար երկու հատ, արդեն ոնց որ մեկ չի, երկուսա։ Էդ հələ ոչ մի բան չի նշանակում։ Օրը կպով չայքի նորը։ Ապե բան անենք, լավ, մի հատ ենք անում ու ոչ, վերջին։ Տղաջան չես հասկանում այսօր քո թարս օրն է։ Ով է։ Սևանալիչ։ Գնաս դու։ Հեռանում եմ, հասկանում եմ, ընդունում եմ։ Արամ տխուր ես։ Թարսա չէ այսօր։ Արդեն վախենում եմ ինչ որ բան ասեմ, էլի մի թարս բան դուրս գա։ Հիմա էլ իրար հետ թարսել ենք, հետո արի էլի սկսել ես լացել, էլի պետք է ինգնեմ հետևից հետ։ Ինչ պետք է, հավելավը չպատասխանեմ ոչ մի։ Զգացիր, որ արդեն խոսացի։ Արդեն լացում ես։ Չէ, արդեն թարսություն ալնելու հետո։ Իսկ ոչ Սևանից հետո ինչքան է մնում միջև Գավառ։ 300 կիլոմետր։ Անցել ենք արդեն 73 կիլոմետր, ինչը նշանակում է, որ հեսա մոտավորապես մի 15 կիլոմետրից երևի թե կհասնենք Գավառ։ Գավառում ինչ ենք անելու, լուֆտա ենք ուտելու։ Գավառում ինչ ենք անելու, փախլավա ենք ուտելու։ Գավառում ինչ ենք անելու, հարբելու ենք։ Դրանից հետո արդեն ես դառնում եմ անկառավարելի, հեծանիվը փոխանցում եմ ինչ որ մեկին, գնացեք հասեք ձեր արմաղանը։ Այս ամեն ինչը մեզ սպասում է Գավառում։ Իսկ մինչ այդ 3% դիկ Գավառի ճանապարհին։ Մենք արդեն Գավառում ենք, գնալու ենք Տիկին Մարգոշի մոտ, որպեսզի ուտենք, համտեսենք եւ ինչու՞ չէ նաեւ փորձենք պատրաստենք Գավառի փախլավա։ Տիկին Մարգոշ գալիս եմ։ Ինձ փախլավայից բաժանում են մի քանի տասնյակ մետրեր։ Գոռ են ցույց է տալիս ճանապարհը։ Գորջան, ձեր փախլավան ամենահամովն է Գավառում։ 20 մետրից մենք հասնում ենք Տիկին Մարգոշի։ Գավառի փախլավա։ Մենք տեղում ենք։ Բարև ձեզ։ Տիկին Մարգոշը դուք եք։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Մենք իմացել ենք, որ ձեր մոտ ամենահամով փախլավան է։ Ամենահամովը մեր մոտ։ Ամենահամով թոնի լավաշն է ձերը, բայց փախլավան ոնց որ ամենահայտիներից է, չէ՞։ Ույս ինչ շոկ այստեղ։ Բարև ձեզ։ Ույս ինչ հով այստեղ։ Շտոկը։ Էդ էլ հետ, սպասի հետ, արի փոխվենք։ Տակ, համով։ Այդպես
Մեջտեղի մասն եմ սիրում, ուսից մի քիչ չորանում։ Մոտակա մի քանի րոպե sense ձեներ եք լսելու։ Ես առաջարկում եմ անջատել տեսախցիկները, որովհետև ես այստեղ ինքնամոռաց հաց եմ ուտելու։ Լավաշը կերանք, տնական բաները փորձեցինք, հողից քաղած հենց տեղում կանաչիով դուրումը արեցինք կերանք։ Էր ինչա պետք։ Պետքա փորձել փախլավա։ Փախլավա ձախ։ Բարև ձեզ։ Ის ինչերա։ Պոպոկն ու շաքարը։ Պոպոկն ու շաքարը։ Այս խառնում են իրար, հալացնում են։ Չի հալացնում, մեփում ենք։ Էփում եք։ Էս էլ մեղրն է։ Չէ, յուղնա, մեղրը վերջում։ Յուղը լցնում են վրան։ Վերջում։ Բա մի վարքան, օրինակ այս շաքար, հա, ինքը հալվում է հետը։ Երբ որ դուք էփում եք, մի հատ մեխանիզմը կասեք։ Արամ ջան, էսի կտուրով շաքարը մենք ջարդում ենք, անում ենք էս կուբիկներ։ Շաքարը ճիշտ է։ Պոպոկը գիտես ինչ ծեվի է, էլի տակչիրով մաքրում ենք լեպը, անում ենք էլի էսպես։ Խառնում ենք իրար, իրա բաղադրությունը։ Ժարովն յուղում ենք, աստիճանաբար տենց աշխատում։ Հա, միջև որ շաքարը լուծվի։ Չի լուծվի, էփելուց է լուծվում։ Ես սպասում եմ։ Ուժեղ 200 աստիճանի տակ։ Հա, հալվում է։ Ես եկա, ես կարամ ես գրդնակեմ։ Չի, արի։ Գնաց, գրդնակում ենք։ Հետո թեքո։ Թափո։ Դա մարդի ուժեղ։ Արագին չէ։ Տեսակ չեմ կարող։ Չես կարող։ Իք չէ լարու։ Չի։ Շատ է չի, շատ է, շատ է։ Գնաց։ Տակայելի ալու ոչ կպնի։ Մի պտրուց։ Էս է սրանից։ Դավայ։ Ես մարս ունես։ Դրանից թվում է մի քանի տարի հմտություն չի պետք։ Ստեղից ստեղ։ Ճիշտ եմ, անջուր 20 քաչ եմ գրում։ Վայ, դե լավ։ Ընդհանուր քանի շերտ պետք է լինի։ 24։ Գավառի լավագույն փախլավան հենց հիմա փորձարկում ենք մենք։ Մի հատ կարևոր նրբություն կա, ասեմ բոլորդ իմացեք, Գավառում փախլավան ուտում են լավաշով։ Այսինքն, այսքան կալորիան հերիք չէր, մի հատ է լավաշը վրայից, բայց դե հիմա եկել հասել ենք, մենք դա պետք է անենք։ Լավաշ, 1500 կալորիա, քիչ ենք անում։ Դե գնաց։ Գավառի համն ու հոտը, Գավառի քաղցությունը այս մեկ կադրում։ Շնորհակալություն շատ ձեր։ Դե ես գնացի։ Էս քշում եմ, էս էլ ինձ նվեր, ես էս մոռացա ասեմ, Velo MP3 գրվածը հատուկ թխված է ինձ համար, այդ էլ վերստում եմ տանեմ հետս։ Քշում եմ, դե քշում եմ, գնացի, մերսի շատ, շնորհակալություն բոլորիդ, ձեր գործերին հաջողություն։ Մենք պետք է հանդիպենք, շատ մերսի։ Հաջողություն։ Մերսի։ Մայիս։ Այո։ Ես այս փախլավա ուտելուց հետո ինձ թվում է արմաղան հասնելը քիչ է, պետք է արմաղանի շուրջը մի 10 կրուգե պտտվեմ վազեմ, մի քիչ ժիմ բան, դիետա մի ամիս, որ հետ գամ։ Սիրում ես քաղցր ուտել, դե տանջվում ենք։ Իսկ ինչքան կա միջև Քյուֆտեն, որ մարսեմ էլի։ 500 մետր։ Իսկ այդ Քյուֆտան կարանք տանենք Երևանում ուտենք։ Ընկերներ մենք դեռ Գավառի մեջ ենք ու հեսա փորձելու ենք ուտել Գավառի Քյուֆտա։ Բրավո, Արամ։ Կամաց հաջողակ ես դառնում։ Ասի հա, բայց նա այսքան ուտել անհաջողության չբերի։ Այստեղ արդեն չի գնում, ավազը շատ է։ Բարև ձեզ։ Ինչպես եք։ Լավ, շատ շնորհակալություն, մերսի շատ։ Մենք եկել ենք փորձենք Գավառի ամենահամով Քյուֆտան։ Դու մնաս տեղ, դու հաստատ Քյուֆտա ուտող չես, դու էլ մնաս տեղ, դու էլ ուտող չես, ես գնացի Քյուֆտա ուտելու։ Ընկերներ, մենք գտնվում ենք այժմ Գավառի Քյուֆտայի մասնագետների մոտ, որոնք մեզ կներկայացնեն, թե ընդհանրապես ինչպես է ստեղծվում Գավառի Քյուֆտան, ինչ բաղադրատոմս կա, ինչեր պետք է լինեն եւ բնականաբար կան ինչ-որ գաղտնիքներ, որոնց մասին երևի թե Տիկին Մանուշը կլրի։ Սա արդեն ծեծած միս է։ Սա արդեն ծեծած պատրաստի միսն է, որը ցանկալի է որ լինի, ասենք մատղաշ անասունի միս,
որտեղ դրանով քյուֆտան ավելի լավ է ստացվում։ Միսը ավելի փափուկ է, միսը ավելի սպիտակ է ու իր, ասենք, էլաստիկ էլի, որ նենց մեր քավառա լեզվով ասած ճլթան լինի։ Այդքան։ Հիմա ես բուսակերներին, ովքեր նայում են այս հաղորդումը, պատկերացնում ինչ վիճակում են իրենք։ Բնականաբար, որպեսզի դուք չձանձրանայիք, մենք այս 1 ժամ ինտերվալ է գտրում ենք ու ցույց ենք տալիս ձեզ միանգամից պատրաստի տարբերակը պատրաստեք։ Այս հոտը ուղղակի չի անցնի էկրաններից ենքում, բայց ես դա վայելելու եմ, գնաց։ Եվ այսպես փորձարկում ենք քավառի քյուֆտան։ Ինչպես ասվում էր հայտնի Մերբակ ֆիլմում, քյավառի քյուֆտայի եւ քյարաունջի արաղի համար քաղաքում են քյալնա տալիս։ Շարունակելով օրվա խնջույքը մենք հասանք Նորադուս, որտեղ այցելում ենք պանիրի ֆաբրիկա, սակայն այստեղի պանիրները շատ տարբերում են մեր իմացած պանիրներից, որովհետև նրանք ալկոհոլային են։ Իսկ թե ոնց են ալկոհոլային եւ ինչպես են այն պատրաստում, մենք հենց հիմա կտեսնենք եւ բնականաբար կփորձարկենք, գնացինք։ Եվ այսպես ալկոհոլով պատրաստված կամ գինով, կոնյակով պատրաստված պանիր։ Ինչ է դա, նորություն է դա արդյոք աշխարհում, օրինել ենք մենք, հետաքրքիր է ստուգ բոլորին, կպատմեք մի փոքր մանրամասն կընտրեմ։ Տեխնոլոգիաները մեր հին հայկական տեխնոլոգիաներն են, իհարկե աշխարհում կան պանիրներ, որոնք ալկոհոլով մշակվում են, բայց այն ձևով ոնց որ մենք ենք պատրաստում, միայն մենք ենք պատրաստում։ Մեր պանիրները 2 ամիս լողում են գինու մեջ ու գինուց վերցնում են եւ համը եւ հոտը ու նաեւ գույնը։ Սենց կեղև է ստացվում։ Իսկ ինչ են անում հետո գինին։ Գինին հետո թափում ենք, որտեղ գինուց ոչինչ չի մնում, արդեն թափանցիկ ջուր է դառնում։ Կոնյակով պանիրները պետքա մշակել կոնյակի ու դարչինի խառնուրդով։ Մեր բոլոր պանիրների տեխնոլոգիաները անհատական են, իրանք եվրոպական պանիրների կոպիաներ չեն, թեև արտաքինով նման են բավականին, բայց շատ տարբեր են։ Այսինքն տենց ամեն օր ինչ-որ լվացումներ անցնում պանիրը։ Մաքրվում է, մշակվում է կոնյակով ու կարակոտ քաշեք։ Դարչինի ու կոնյակի։ Կեղև է առաջանում, որի տակ պանիրը հասունանում է։ Ահա։ Հետո համը տալիս է բնականաբար արդեն ներսի։ Այո, ներսին էլ է տալիս, բայց հիմնական համը կեղևն է ստանում։ Հիմա մենք փորձարկելու ենք ալկոհոլային պանիր, ընկերներ։ Սա գինով պատրաստված։ Հասնելու մեջ է հասնում։ Հա, ուրիշ համա։ Իսկ կոնյակովը որն է։ Կոնյակովը սա է։ Կոնյակովը սա է։ Արդեն տրամադրությունը բարձր։ Ուրիշ բան է։ Մենք սովաս կամ կարամ մի հատ ուտեմ։ Հələ դե մի հատ ուտեմ ինչ պետք է լինի։ Մի հատ չէ, 2 հատ։ Մի հատ գինով ուտեմ։ Մի հատ էլ փորձեմ նորմալ է։ Մի հատ էլ փորձեմ ու նորմալ է։ Անես նորմալ է, որ մի հատ էլ ապեր փորձեմ։ Արդյոք ովքեր են, հեյ, ինչ կտրիչներ են, Մասիսը վկա, հայոց քաջերն են, արդյոք ովքեր են, հեյ, ура лучшему комсомольскому молодежному коллективу. Ապե Պուտին հորուզի աշխարհը կգրավի մի վարկյանում։ Մենք կնոպկա է, այդ կնոպկեն սխվում է աշխարհին աննա։ Արամ բոլա ձերիկանա, սարի գնացին։ Ու գնացինք նոր ենք եկել ընկեր։ Արամ գնացինք։ Այս բգնացի կապամ չենք նոր ենք եկել։ Կարող է նեղացել ես ինձանից։ Հələ արի մոտիկ էլի։ Նեղացել ես ինձանից։ Իսկ ես պետք է ընկերական բան ասեմ, էլի ռեժիսոր ես բան, մեկ-մեկ ներվայնանում եմ, կարող է ինչ-որ կոպիտ բաներ ասեմ, բայց հավատ այդ ամեն ինչ ես ասում եմ, որ քեզ լավ լինի մայիս, որ քեզ լավ լինի մայիս։ Ես քեզ որպես մեծ աղբեր եմ ասում, ապեր։ Իսկ դու գիտես, որ ես քեզնից 7 տարի մեծ եմ։ Գնացի ես։ Արամ դու ես վիճակով չես կարող այդանից քշես։ Ինչ ես խոսում, ես ես վիճակում ավելի լավ եմ քշում։ Անցել ենք արդեն 130 կիլոմետր եւ շատ շուտով պետք է տեսնենք Խաչմերուկը, որտեղ պետք է գրված լինի Արմաղան։
Հաջ։ Այնտեղից էլ մոտավորապես մի 6-7 կիլոմետր ճանապարհ եւ կհասնենք արդեն Արմաղան լեռան գագաթին եւ վերջի կտեսնենք այդ խառնարանը լի ջրով։ Գնում ենք էլի 1930 մետր բարձրությամբ։ Արագությունը այս պահին 9 կիլոմետր/ժամ գնացինք։ Բարև ձեզ տղեկ։ Բարև ձեզ։ Դուք ինչպես եք։ Լավ, հիանալի։ Տիգրան։ Արամ, շատ ուրախ եմ։ Ես էլ։ Ողջույն ենք ասում Տիգրանին, ով որ Ձիարշավարանի տերն է։ Համեցեք։ Գնացեք։ Ծանոթ երգ է, ինչ որ ռիթմերը ծանոթ են։ Արա այսպես սիմպոտղ են, հա։ Բան չէ։ Տիգրան ջան, մի հատ հարց։ Խնդրեմ։ Ուժեղ է այս ձին։ Զին մեկ ձիաուժ։ Մեկ ձիաուժ։ Իսկ հեծանիվն է այս պարագայում ուժեղ, թե ձին։ Ինչի եմ ասում, մրցույթ եմ ուզում կազմակերպենք։ Ես ձիով, ես հեծանիվով, դուք ձիով։ Բնականաբար ինձ մի փոքր պետքա ֆորմատ ագերեվի, որ ես հասցնեմ ինչ որ արագության։ Միանշան։ Ով առաջինը հասավ այն վերջի ծառին, նա էլ հաղթող է։ Եթե ես եմ հաղթում, դուք ձին տալիս եք ինձ, եթե դուք եք հաղթում, ես իմ նժվիկն եմ տալիս ձեզ։ Բարուկա։ Դե ինչպես ասում են, հաջողություն։ Արամ ուզում։ Ուղի։ Դե ինչ։ Գնացինք։ Գնա բեր հեծանիվս։ Արամ դու ես կռած կրվել, ես ինչ գնամ։ Որտեվ կարճ ճանապարհներ գիտեր, կարճ ճանապարհներ ժամանակ կրեց։ Ապեր ուղիղ ճանապարհով էի քշում։ Գնա բեր հեծանիվս եմ ուզում։ Կեզլացու։ Դու ես կրվել, ես խի գնամ բերեմ։ Ոնց ուզում ես գնա բեր։ Ոնց ուզում եմ։ Լավ։ Ապա գնացինք։ Արամ ինչ ա եղել։ Ձիով են ընկած չտեսավ տարա։ Քեր, գնացինք։ Չի ելում։ Հասանք, հեսա։ Woo! $2750 մետր բարձրության վրա Գեղարքունիքի մարզում Մարտունի չհասած գտնվում է այս հիանալի լեռը, որը կոչվում է Արմաղան, եւ նրա խառնարանում այս հիանալի փոքրիկ լիճը, որտեղ ըստ լեգենդի փերիները իջնում են եւ այս լճից ջուր են խմում։ Հիմա պետքա կանչենք այդ փերիներին, որպեսզի այսօրվա թարսության օրը իմ մոտ վերանա։ Ես այստեղ եմ, որպեսզի անցնեն քո բոլոր թարսությունները, դու պետք է հարվածես քո ռեժիսորին։ Հարվածիր հենց հիմա։ Արամ։ Դե մո փերին ասում, ինչ ասեմ։ Լսի, հեն ինչ այն սպիտակը, կարող է փերիա։ Արա չէ, սպիտակ տոպրակ է ուղակի։ Իսկ կարող է ջուրը խմեմ, այս լճի կարող է այդ օգնի։ Ուզում ես փորձի մի հատ։ Եթե փերիները խմում են, ուրեմն ջուրը խմելու է ինձ թվում է։ Սպասում եմ փորձենք։ Կարող քիչ խմեցի։ Հələ։ Այո։ Տեսար։ Թարսություններս անցավ։ Մերսի ձեզ շատ։ Այո։ Էս ինչ ցեպ էր։ Ջուրը դատակվավ։ Sorry։ Բայց ոնց որ կարևորը հաջողությունը վերականգնվել է, արդեն կարամ քարով խփեմ ու մի 10։ Հացա ջուր չկա, ուրեմն խփում։ Դե ինչ ընկերներ, մեր առջև դրված խնդիրը կատարված եմ համարում, մենք հասանք Արմաղանի լեռ, իջանք խառնարան, խմեցինք ջուրը, չնայած ջուրը դատարկվեց, մի խոսքով, միսիան կատարված է։ Դուք դիտում եք Վելոյեն Պետրի հաղորդումը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ուրիշ ինչ լուսինո։